Այդ հարցը երևի սխալ մարդու եք տվել, որովհետև առաջնայինը այնա, որ ես արցախցի եմ, արցախից եմ, և իմ ընտանիքը ապրում է Արցախում։ Ինչ ասելիք ունի մշակույթի գործիչը ամբողջ հայության։ Այն, որ բոլորը լինեն մի ախմբված և չտարանջատեն հայերին, Ղարաբաղցի է, Լեննականից է, Արցախից է, Սփյուռքից է, բոլորը միախմբվեն և մի գաղափարի շուրջ, Արցախի, հանուն հայության և հանուն Հայաստանի։